Papi. Ինչ? Ինչ է եղել? Ուզում էի վահեի մասին քեզ հարցնել. Ասա. Ինձ թվում է ինչ-որ բան է կատարվում։ Զանգում եմ, զանգերից չի պատասխանում։ Անհանգստանում եմ։ Ուզում էի քեզ խնդրել, եթե հնարավոր է դու զանգես իրան։ Վահան 10 օր առաջ իր դիմումի համաձայն ազատվել է աշխատանքից։ Ֆոնց։ Էդպես։ Նույնիսկ հարմար չի գտել ինձ հետ քննարկելու այդ թեման։ Դիմումը տվել է քարտուղարուն ու հեռացել է, այնպես որ իմ զանգը հիմա իրեն սխալ կլինի։